Հյուսիս կորեական հրթիռի արձակումը, որը Փենյանի պնդմամբ տիեզերք պետք է օթերևութաբանական արբանյակ դուրս բերեր, անհաջողությամբ է ավարտվել այն վայրի ընկել, արձակումից ընդամենը 1 րոպե անց դեռևս հայտնի չէ, թե ուր են ընկել բեկորները։ Պաշտոնական Տոկիոն նույնպես հաստատել է լուրը։ Միջազգային հանրությունը նաև Հյուսիսային Կորեայի հարևանները դատապարտել են տեղի ունեցածը։ Միացյալ Նահանգները, որ ավելի վաղ պահանջել էր զերծ մնալ այդ քայլից, համարում է, որ հրթիռի արձակումը բալիստիկ հրթիռի փորձարկում էր, ինչը հակասում է միջազգային օրենսդրությանը, և որ այս գործողությունները սադրանք են և սպառնում են տարածաշրջանի անվտանգությանը։